Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք ձեզ շնորհակալություն հայտնել, որ այսօր այստեղ մեզ հետ միասին քաղբանտարկյալների կարևոր հարցը քննարկելու համար ես կլինեմ շատ հակիրճ հնարավորություն տալով արտահայտվել դահլիճում ներկաներին, որովհետև այստեղ տեսնում եմ մարդկանց, ովքեր շատ լուրջ եւ կարևոր աշխատանք են տանում քաղբանտարկյալների պաշտպանության հարցում, նաև հասկանում եմ, որ դեզայնից յուրաքանչյուրը շատ զբաղված է նկատի ունենալով, որ ձեր իրավապաշտպան գործունեության ընթացքում պարբերաբար անհրաժեշտություն կա մասնակցել տարբեր քննչական գործողությունների եւ դատական նիստերի, հետեւաբար փորձեմ հարթակը ավելի շատ տրամադրել ձեզ։ Ես ուզում եմ պարզապես խոսքս սկսել նրանով, որ իրականում Հայաստանի Հանրապետությունը վերածվել է քաղաքական ճնշումների եւ հաշվեհարդարի գործիքի եւ այսօր իշխանությունը ծառայում է վախի մթնոլորտի ստեղծմանը եւ իրենց իշխանությունը ամեն գնով պահելու համար իրավական պետության հիմքերի կործանմանը։ Չեն գործում իրավունքի պաշտպանության մեխանիզմները, իսկ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքներ եւ երաշխիքներ հռչակող օրենքները դարձել են զուտ հռչակագրային փաստաթղթեր։ Ժողովրդավարության հետընթացի պայմաններում իհարկե ահագնացել են քաղաքական ճնշումները եւ այս պարագայում մեր տվյալներով 60-ից ավել իսկ իմ գնահատականներով գրեթե 70 անձ ենթարկվում է քրեական հետապնդման, բնականաբար քաղաքական դրդապատճառներով, իսկ նրանցից գրեթե 40-ը գտնվում են քրեակատարողական հիմնարկներում։ Քրեակատարողական հիմնարկներում են գտնվում գրեթե լավ, այսպես փորձեմ թվարկել, Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին ներկայացնող arczepiskoposներ, հոգևոր սպասավորներ եւ ծառայողներ, հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողների ընտանիքների անդամներ եւ կամ հարազատներ, ընդդիմադիր քաղաքական կուսակցությունների ղեկավար մարմինների եւ երիտասարդական միությունների անդամներ, քաղաքական եւ քաղաքացիական գործունեություն իրականացնող եւ կամ քաղաքական իշխանություններին քննադատող անձինք, հասարակական եւ բարեգործական գործունեություն իրականացնող անձինք, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովների падգամավորներ, համայնքի ղեկավարներ, ավականիներ եւ տեղական ինքնակառավարման մարմինների աշխատակիցներ։ Այս անձանցից յուրաքանչյուրի գործին կարծում եմ կանդրադառնան այսօր այստեղ ներկա փաստաբանները, բայց պետք է հստակ նշենք, որ նշված անձինք ԵԽԽՎ 2012 թվականի 19:00 բանաձևով համապատասխանում են քաղբանտարկյալի կարգավիճակին, ինչպես հիշում եք, բանաձևը նախատեսում է 5 չափանիշ եւ չափանիշներից յուրաքանչյուրին համապատասխանելու պարագայում, այսինքն պարտադիր չէ, որ 5 չափանիշներին միաժամանակ, այլ դրանցից միայն մեկին համապատասխանելու պարագայում էլ անձը կարող է համարվել քաղաքական բանտարկյալ։ Քաղբանտարկյալի կարգավիճակը փաստվում է եւ կալանավորումն իրականացվել է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի եւ նրա արձանագրությունների մեջ արտացոլված հիմնարար երաշխիքների, մասնավորապես մտքի, խղճի եւ կրոնի ազատության, արտահայտվելու եւ տեղեկատվության ազատության, հավաքների եւ միավորումների ազատության երաշխիքներից որևէ մեկի խախտմամբ, կալանավորումը կատարվել է բացառապես քաղաքական պատճառով, առանց որևէ հանցանքի հետ կապելու, քաղաքական շարժարիքներով կալանավորման ժամկետը կամ պայմանները ակնհայտորեն անհամաչափ են արարքին, որի համար անձը ճանաչվել է կասկածյալ կամ մեղադրյալ, քաղաքական շարժարիքներով անձը կալանավորվել է խտրականորեն համեմատած այլ անձանց հետ եւ կալանավորումն ակնհայտորեն անարդար ընթացակարգերի արդյունք է, ինչը կապված է իշխանությունների քաղաքական շարժարիքների հետ։ Այս ամենին գումարենք Մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 18-րդ հոդվածը եւ դրանից բխող Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային որոշումների կիրառելիությունն ու վերաբերելիությունը։ Հարկ է նկատի ունենալ նաեւ, որ ԵԽԽՎ իրավական հարցերի եւ Մարդու իրավունքների կոմիտեի թիվ 13-011 զեկույցը, որի վրա հետագայում ընդունվել է թիվ 19-0 բանաձևը, մանրամասնում է նաեւ որոշակի պարտականություններ պետության համար կապված ապացուցման բեռի հետ, մասնավորապես ապացուցելու բեռը բաժնում ասվում է, որ քաղբանտարկյալ ներկայացող կամ իր ներկայացող անձը կամ իր ներկայացուցիչը պետք է ներկայացնեն հիմքեր, որ տվյալ անձը քաղբանտարկյալ է, իսկ պետությունը իր հերթին պետք է ներկայացնի ապացույցներ այդ պնդումը հերքելու համար։
Այսինքն, եթե պատասխանող պետությանը չի հաջողվում ապացուցել, որ տվյալ անձի ազատազրկումը լիովին համապատասխանել է միեք պահանջներին, այնպես ինչպես դրանք մեկնաբանվել են Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից, մասնավորապես արդարության, համաչափության եւ խտրականության բացակայության պահանջների առումով, եւ որ ազատազրկումը արդարադատության, արդար գործընթացի արդյունք է, ապա տվյալ անձը պետք է համարվի քաղաքական բանտարկյալ։ Մի դրույթ էլ ուզում եմ անպայման այդ զեկույցից նշել, խոսքը վերաբերում է նրան, որ քաղաքական բանտարկյալ ճանաչված անձը պարտադիր չէ, որ լինի անմեղ, գործի քաղաքական բաղադրիչը կարող է դրսևորվել օրինակ օրենքի ընտրովի կիրառման մեջ կամ չափազանց խիստ պատժի կիրառման մեջ համեմատած նույնատիպ հանցագործություն կատարած, բայց քաղաքական նախապատմություն չունեցող անձանց հետ կամ վերջապես անարդար դատավարության մեջ, որը այնուամենայնիվ կարող է հանգեցնել մեղավոր անձի դատապարտմանը։ Ես իհարկե սիրով կանդրադառնայի գործերից յուրաքանչյուրին, որովհետև իմ նշած չափանիշները իմ կողմից մատնանշած 40 բանտարկյալների պարագայում կիրառելի են, բայց ուզում եմ քաղբանտարկյալներից անդրադառնալ միայն Լիդիա Սահակյանին, մնացած քաղբանտարկյալների Մանթաշյանին, ներողություն, Լիդիա Մանթաշյանին, մնացած քաղբանտարկյալների հետ կապված խնդրի բարձրացումը թողնելով այսօրվա մասնակիցներին, Լիդիա Մանթաշյանը այս պահին միակ կին քաղաքական բանտարկյալն է եւ ընդամենը օրեր առաջ դատարանը հերթական անգամ 3 ամսով երկարաձգեց Լիդիայի կալանքը եւ դա այլ կերպ, քան պատիժ Լիդիայի նկատմամբ հնարավոր չէ որակել, որովհետեւ ակնհայտ է, որ այդ կալանքի հետևում իրականում թաքնված է քաղաքական պատվեր։ Սիրելի գործընկերներ, քաղաքական ռեպրեսիաների այս մեխանիզմը հնարավոր է դարձել գործի դնել դատական իրավական համակարգի հետևողականորեն միջամտելու ճանապարհով, որը արտացոլվել է եւ իրականացվել է թե օրենսդրական մեխանիզմներով, թե լիազորությունների դադարեցման, ոչ սահմանադրական միջոցներով։ Գործադիրի ղեկավարի ուղիղ ցուցումներով քաղաքական, հանրային եւ ռազմական գործիչներին կալանավորելով, դատարանների շրջափակումով, դրանց անկախության վերացումով, սահմանադրական դատարանի բարձրագույն դատական խորհրդի կազմը քաղաքական նպատակահարմարությամբ փոխելով, քաղաքական ցուցումներին չենթարկվող դատավորներին հեռացնելով, ուժային բացառապես մեկ անձի շահերին ուժային կառույցները բացառապես մեկ անձի շահերին ծառայեցնելով, այսինքն արդյունքում մենք ստացել ենք մի իրավիճակ, երբ դատաիրավական համակարգը վերածվել է քաղաքական մահակի։ Հայաստանում մարդուն կալանավորելը այլևս ոչ թե բացառիկ, այլ պատժիչ միջոց է։ Ուզում եմ խորը ափսոսանքով արձանագրել, որ այսօր չկան միջազգային կառույցների կողմից քաղբանտարկյալների վերաբերյալ պատշաճ արձանագրումներ եւ գնահատականներ, ինչն էլ շատ հաճախ որպես հակափաստարկ ներկայացվում է իշխանությունների կողմից։ Եվ սա լուրջ խնդիր է, բայց սա նաեւ միջազգային կառույցների խնդիրն է։ Ցավոք այսօր միջազգային կառույցները խորը ճգնաժամի փուլում են գտնվում եւ մենք այդ կառույցների անգործությանն ականատես ենք եղել ինչպես 44-օրյա պատերազմի, Արցախի շրջափակման եւ էթնիկ զտման ժամանակ, այնպես էլ ականատես ենք լինում այսօր քաղբանտարկյալների հարցում լռության պարագայում։ Մենք պետք է ֆիքսենք այդ իրողությունը եւ հաշվի նստենք այդ հանգամանքի հետ։ Այդպիսին է այսօր աշխարհաքաղաքական պատկերը, վաղը կփոխվի իրավիճակը, կփոխվեն նաեւ միջազգային կառույցների մոտեցումները։ Սիրելի գործընկերներ, պարզապես ուզում եմ շեշտել, որ այսօր շրջանառության մեջ է դրված հայտարարություն եւ մենք ակնկալում ենք նաև, որ կլինեն հայտարարություններ, առաջարկություններ այս հայտարարությունը լրացնելու համար։ Պարզապես ուզում եմ հիշատակել հայտարարության վերջին հատվածը, որտեղ ազգային ժողովը արձանագրում է, որ քաղաքական հետապնդումներ իրականացնելու նպատակով դատական եւ իրավապահ համակարգերի օգտագործումը հակասում է Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային, այդ թվում որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետության պարտավորություններին, փաստում է, որ տեղի ունեցողն անմիջականորեն հրահրվում, ուղղորդվում եւ համակարգվում է երկրի բարձրագույն իշխանության ներկայացուցիչների կողմից, ինչը խարխլում է երկրի սահմանադրականության հիմքերը, քայքայում է հանրային վստահությունը, խեղում է արդարադատության համակարգը եւ կազմաքանդում է իրավական պետության հիմքերը, որոնք ինքնին մարդու
մարդու եւ պետական իշխանության դեմ ուղղված հանցագործություններ են։ Իր լիակատար համերաշխությունն է հայտնում բոլոր քաղբանտարկյալներին, քաղաքալաճյալներին եւ նրանց ընտանիքներին, պահանջում է դատարանների անկախության ապահովում, ընդդիմադիր գործիչների նկատմամբ իրականացվող հետապնդումների դադարեցում, բոլոր քաղբանտարկյալների ազատ արձակում, հրավիրում է Եվրոպական միության, Եվրոպայի խորհրդի, ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի, Մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի, միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված բոլոր դիվանագիտական ներկայացուցչությունների ուշադրությունը տեղի ունեցող բացահայտ հակաժողովրդավարական եւ հակաիրավական գործընթացների վրա, ակնկալելով հստակ գնահատականներ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից իշխանության ճյուղերի միջև հավասարակշռման եւ փոխզսպման մեխանիզմների խաթարման եւ քաղաքական զանգվածային բռնաճնշումների առնչությամբ եւ վերահաստատում է Հայաստանի Հանրապետության հանձնառությունը միջազգային չափանիշներին համապատասխան իրականացնել քաղբանտարկյալների իրավունքների եւ ազատությունների պաշտպանություն։ Այսպիսին է հայտարարության պահանջները, այսպես ասեմ, ձևակերպումները, որոնք ուղղված են ինչպես իշխանություններին, այնպես էլ միջազգային կառույցներին, սակայն մենք ակնկալում ենք, որ այսօրվա լսումների արդյունքում այս հայտարարությունը կլրամշակվի եւ ավելի համապարփակ կներկայացնի այն իրավիճակն եւ պահանջները, որ այսօր առկա են մեր երկրում։ Շնորհակալ եմ։